Երեխի գնա հետ տային է։ Դեղ է չի, ման մի հատ ջան դու փոքր էլ մամա եք։ Եկա քեն մեջ փոքր։ Ինչպես է գնահատում ձեր շանսերը հաղթանակ հետ կապ։ Բարձր։ Պարոն Փաշինյան, ինչ որ ընտրախախտումների մասին Եսօր այսօր մեր վստահված անձին քիչ առաջ եղել են տեղամասերից մեկում 4-րդ ընտրատարածքում, որտեղ քվյա խցիկի վերևում տեսախցիկներ են եղել։ Իհարկե հանձնաժողովի անդամները հավաստիացրել են, որ չաշխատող տեսախցիկներ են, բայց ամեն դեպքում մեր վստահված անձին պնդել են, որ դրանք հանվեն եւ դրանք հանվել են։ Ահա զանգեր կան մի քանի, որ ինչ-որ մարդիկ կան, ովքեր կասկածվում են նրա մեջ, որ պահանջում են, որ ընտրողները քվեարկությունից հետո լուսանկարեն իրենց քվեաթերթիկները, բայց դրանք ստուգման փուլում են, ես հիմա շատ ուժեղ պնդումներ կոնկրետ չեմ կարող անել, այսինքն կան ահա զանգեր, որ ստուգման փուլում են, իմիջայլոց այսպիսի դեպքեր մի քանի անգամ ինձ ահա զանգեր են, որոնք էլի պետք է ստուգենք, որ երկու վստահված անձինց ավելի կան եւ կան մարդիկ, ովքեր ասում են, որ մենք ռեյդինգային տեխնազուների կողմից ենք վստահված անձ, այսինքն երկուսից ավելանում է, բայց օրենք այդպեսի բան չի նախատեսում, այնպես որ պետք է երկու վստահված անձ։ Ասեցի արդեն, այս ընտրությունների ընթացքը սովորաբար պետք է գնահատել ընտրությունների ավարտին, որովհետեւ հնարավոր է այն պահին, երբ որ ես հարցազրույց եմ տալիս եւ որևէ գնահատական եմ հնչեցնում, տեղի է ունենում զուգահեռ մի բան, որը իմ գնահատականը կարող է փոխել։ Հետընտրական պրոցեսների կապակցությամբ մեր վերաբերմունքը հետևյալն է։ Ժողովուրդը մեր օգտին քվեարկեց, մեր ձայնը, եթե մենք տեսանք, որ մեր ձայնը գողացվել է, դա հետընտրական պրոցես է։ Եթե մեր ձայնը չի գողացվել, հետընտրական պրոցեսի մասին չեմ կարծում, թե կարելի է խոսել։ Գողանալիչ նկատին է, քան տոկոս պիտի հավաքեք, որ հավատաք, որ չի գողացվել։ Տոկոսը չի գողանում, մենք փաստեր պետք է ունենանք ձեռքի տակ, եւ փաստերի պետք է արձանագրենք։ Այսինքն ես չեմ ասում, եթե այսքան տոկոս են հավաքել գողացել են, եթե այսքան տոկոս են հավաքել չեն գողացել։ Մենք հետո պետք է տեղեկատվությունը ի վերջո մենք բոլորս այդ թվում նաև դու իմի բերենք, թե ինչ ա տեղի ունեցել, ընտրական պրոցեսը ինչպես է անցել, ինչ միջադեպեր են եղել են թե չեն եղել, վստահված անձին դիտորդները խախտումներ արձանագրել են թե չեն արձանագրել, այդ փաստերի համադրությամբ պետք է անենք հետևություններ, այսինքն դա տոկոսի մասին չի, դա փաստերի մասին է։ Պարոն Փաշինյան, օրոն արդեն հայտարարել է, հա, որ էլի պատրաստվում է հետընտրական քայլեր ձեռնարկի, հանրահավաքներ եւ այլն։ Ելք արդյոք, իհարկե հասկանալի է փաստերը դիտարկելուց հետո, ելք արդյոք միանա օրոյի հետ այդ հանրահավաքների, թե դուք ձեր հերթին առանձին։ Ես կարծում եմ, այդ հարցին շատ հստակ պատասխանեցի, ես չեմ կարծում, թե մեր նախաձեռնությունը եւ մեր անելիքը որևէ ձեւով կախվածության մեջ է ուրիշների անելիքի։ Մենք մեր անելիքը ինքներս որոշում ենք եւ որևէ մեկը կարծում եմ որևէ կասկած չունի նրանում, թե մենք պատրաստ ենք ամենավճռական քայլերի, եթե ժողովրդի մեր տված ձայնը գողացվի։ Մենք այդ ժամանակ շատ հստակ հայտարարել ենք այս պրոցեսը, ես ուզում եմ շատ պարզ մենք ընկալենք հետևյալը, ինչի մասին է խոսքը։ Խոսքը նրա մասին է, որ եթե մարդիկ մեր օգտին քվեարկում են եւ վստահության քվե են տալիս մեզ եւ այդ ձայնը գողացվում է, բնականաբար կլինի հետընտրական պրոցես։ Եթե ժողովուրդը մեզ ձայն չի տալիս, ուրեմն ում ձայն է տվել, արդեն քաղաքական մանդատը նրանն է։ Պարոն Փաշինյան, իսկ եթե ոչ ձեզնից, այլ ուրիշից ձայն գողանա։ Այո, ես դա նկատի ունեմ, կապ չունի, ժողովրդի ձայնը գողանալու մասին է խոսքը, իհարկե։ Պարոն Փաշինյան, իսկ կոալիցիայում հետ
մենք այդ հարցին բազմից ենք պատասխանել, մենք ակնկալում ենք, որ ժողովուրդը մեզ կտա վստահության քվե։ Եվ ասում ենք, որ բացառված է, որ Հայաստանի Հանրապետությունում իշխանապողություն չլինի միայն այն պատճառով, որ մենք ձեռնպահ ենք մնացել որևէ քայլ անել։ Պան Փաշինյան, մեկ տարի առաջ սկսվեց Ապրիլյան պատերազմը, ընդհանուր այդ զոհերի հիշատակին մենք արժանի գործընթաց ենք վարում այս պահին ձեր գնահատականը։ Ես կարծում եմ, որ ազատ և ժողովրդի կամքը արտահայտող քվեարկությունը կլինի ընտրությունները, կլինի ամենամեծ հարգանքի տուրքը Ապրիլյան զոհերի հիշատակին։